Սիրանուշ Մելիքյանն իր Facebook-յան էջում գրել է. Այսօր զինվորական բոլոր պատիվներով Դավիթին ճանապարեցինք դեպի երկինք՝ միանալու անմահների գնդին։ Ելավ բարձունքնի վեր։ Զինվոր դարձած մայր հողը կլանեց մեր լավագույն գենը, մեր լավագույն սերնդին, մեր լավագույնս սերուցքը։ Գրում եմ, որ չխելագարվեմ մեկ-մեկ։ 30 տարի ոչ պատերազմի, ոչ խաղաղության մեջ ապրող, անտրտունջ, խեղճ, բարեկութ հայրենիքի գինն ամենօր սեփական ապրած ռոպեով արժևորող տարածաշրջանս մի բուրեր դարձել, ցավից կծկվել էր։ Դավիթի ճանապարհն ավարտվեց դպրոցից ռազմիդաշտ ու կարճ կյանքում երկար ապրեց, դաստալով մի ամբողջ հասարակության, թե ինչ է հայրենիքը, որտեղ են սկսում ու ավարտվում նրա սահմանները։ Ոքո պատասխանն ամենաճիշտ ու ազնիվ պատասխանն է։ Աշխարի ամենալավ տեղը մեր գյուղն է։ Ես ոչ Երևանում կուզեմ մնալ, ոչ էլ արտասահմանում։ Կա մեկը, ով հայրենիքի սիրով ավելի վեհ, ավելի պարզության աստիճան բարդ սահմանում կկարողանա տալ, չգիտեմ։ Այստեղ մեր հայրենի տավուշում քոսերտած լավագույն դասը հայրենիքի հանդեպ սերն էր, կյանքիդ գնով հայրենիքդ մեզ նվիրելու երիտասարդ իմաստությունը դեր, չգիտեմ։ Դավիթին ճանապարհեցինք դժվարությամբ, ցավով, տառապանքով, բաժանվել չէր լինում, բայց արժոպիտը մինչև վերջ մնաց մարդկանց հայացքներում, ովքեր քեզ հրաժեշտ էին տալիս։ Հրաժեշտ տալ չէինք կարողանում, մի տեսակ չէր ստացվում։ Մոտս տպավորություն էր, թե հավաքվել ենք բոլորով այլայլվենք, հասկանանք, էս մենք ենք, մեզ հետ է կատարվում, մեր տղերքին են տանում, քեզ հետ մեր լույսն էին տանում, Դավիթ, մեր հույսը, մեր կրակը, մեր կայծը տարել ես հետդ հավատա։ Մեկ-մեկ թվում է, թե անսահման է անզորությունը, որ սրանից անզոր էլ չենք զգամ ենք կյանքում։ Հայրենի հողը երբեք այդքան վատը չէր թվացել։ Կում-կում խմում է մեր երակներից մեր ապրելու, հավատալու հույսն ու ուժը, կլանում, տանում, ինքը հարստանում, մեր առանց այն էլ կարճ ու անհասկանալի կյանք նախքատացնում, նվաստացնում, իմաստազրկում։ Դավիթին ճանապարհեցինք Զոհրաբի մոտ, նույն գյուղի, նույն ազգի տղերքն են։ Զոհրաբն օթաչու էր, Դավիթն էլ իր անսահման ու կրեատիվ սիրով ռոբոտաշինությամբ էր ապրում։ Լուսանկարում գյուղի ամեն անկյուն ու ծաղիկը։ Դավիթը գյուղի էներգիան էր, մեծից փոքր բոլորին ջերմացնող, օգնող։ Վերևում վստահ է, մեծ եղբոր սիրով ինքն արդեն ընդունել ու լավ է նայում քեզ, ու դա կլինի ամենաազնիվ հոգատարությունը, որ երբևէ տեսել ու լսել ենք։ Այսինչ մեղքով լցրիր մեր գետնամած հոգին, այսինչ ներարկեցիր քո պատանեկան իմաստությամբ։ Ընկերներ, եկեք, այցելեք չինչին անպայման Դավիթի գյուղը, այցելեք, իմացեք, ծանոթացեք, ինքը դա շատ էր ուզում։